Ազգային ժողովի դիմաց բողոքի ակցիան իրականացնում մի խումբ շինարարական ընկերություններ եւ կառուցապատողներ, ու մասնավորապես իրենց բողոքի առարկան այն է, որ պետական տուրքի մասին օրենքը մենք օրենքի խախտմամբ ենք ընդունելու, այսինքն մենք իրավունք չունենք դա 6 ամսից շուտ ուժի մեջ մտցնել։ Ուզում եմ ասեմ, որ իրավական առումով մենք ամեն ինչ ճիշտ ենք անում։ Մենք 20 րոպեն ինստանտ միջեցինք, որպեսզի այդ մարդկանց հետ զրուցենք, նոր մտնենք քվեարկության, ցավոք, քանի որ իրենք ուշացան, մենք քվեարկությանը կմասնակցենք, հետո այդ մարդկանց հետ կհանդիպենք ու հիմնավորենք, թե ինչի ինչու ենք անում։ Ստանալով եկամուտ, օգտագործողը վճարում է գույքի արգ։ Առաջարկող օրինագիծը բխում է գյուղատնտեսությամբ զբաղվող տնտեսվարողների շահերից և նպատակն է, որպեսզի պետությունը ֆինանսական աջակցություն ցուցաբերի գյուղատնտեսությամբ զբաղվող անձանց, օրենքի ուժով ազատելով վնասը կրելու տարվա համար հողի հարկ վճարելու պարտականությունից։ Հողի հարկից ազատել շատ լավ է հնչում, բայց այնուամենայնիվ, երբ մենք վերածում ենք թվերի ու հասկանում ենք, որ դա ընդամենը մի քանի հազար դրամի պատմություն է, կարծում եմ, որ այդ ժեստից շոյված գյուղացին, երբ որ կսթափվի ու կհասկանա համեմատելով իր կրած կորուստի հետ այդ օգուտը, որ մենք պատրաստում ենք նրան տալ, բավականին ծանր հոգեվիճակում կհայտնվի, հետևաբար ժեստերի կարիք այո կա, բայց այդ ժեստերը կարող են լինել շատ ավելի լուրջ, մասնավորապես Բերքի հողի ապահովագրություն, որի պիլոտային ծրագիրը արդեն մեկնարկել է, սակայն այն ունի մշակման կարիք։ Հիմա, ինչպես գիտեք, գյուղատնտեսության ապահովագրության մասին փաթեթը արդեն կառավարությունը քննարկում է, և այս տարի նախնական պիլոտային ծրագիրը կիրականացվի 2 մարզերում 3 մշակաբույսերի գծով, հատկապես մի քանի ռիսկերից ապահովագրելու տեսանկյունից, ցրտահարություն, կարկուտ և երաշտ, սա հենց ձեր ասացի ավելի ինստիտուցիոնալ լուծումն է, երբ որ մենք ոչ թե ուղղակի 5-10,000 դրամ մարդուն զիջելու ենք հարկը, այլ ապահովագրելու ենք բերքը, այսինքն հնարավոր եկամուտների կորուստն է ապահովագրվելու, որը մարդու համար շատ ավելի էական և կարևոր խնդիր կլուծի։ Հիմա դրա իրականացման պրոցեսը և վարչարարությունը հնարավոր է այնքան թանկ լինեն, որ կառավարության տեսանկյունից անիմաստ դառնա այդ լծակների կիրառումը։ Անընդհատ մեր պատգամավորները հարցնում են, թե 50%-ը ոնց են քաշվարկելու։ Հարգելի պատգամավորներիս, կառավարությունը 15, 16, 17, 18 թվականներին, որ փոխհատուցում ա տրամադրել, ոնց է հաշվարկել 50%-ը։ Բնականաբար շատ հեշտ։ Հաշվարկի մեթոդը կա, աշխատողները կան, այդ գործառույթը իրականացնողը կա։ Այսօր որևէ մեկը կարող է ասել, որ գյուղացին գտնվում է լավ վիճակում, որ հեղափոխությունից հետո անցել է 1 տարի, ամեն ինչ լուծվել է եւ այլ եւ այլն։ Շատ բարի, ապահովագրությունը ունենք, բայց մեկը ներսի չի ակասում, ասինքն մենք ինչ ենք ասում։ Եղել է աղետ, կարկտահարություն, ցրտահարություն, պետք չի միլիմետրով դնել այդ 50%-ը։ Կա արբանյակ, կա թվային տնտեսություն, դնում ենք, ասում ենք ժեստ անում պետությունը, պետությունը ասում է, ես իմ ֆունկցիան լիարժեք չեմ կարող կատարել քո նկատմամբ, գոնե սրանից օրենքով ազատ ենք։ Գյուղացին կարող ասի, եղբայր, պետությունը իմ մեջքին կանգնած է, պարզ հասարակ դրամաբանություն է, որ գյուղացին զգա, որ պետությունը առաջի քայլով սա է անում, երկրորդ քայլով անպայման պետք է փոխհատուցի, չէ՞ որ աղետ է եղել, ո՞վ պետք է գյուղացու մեջքին կանգնի, պետությունը հիմա մեկ քայլերով, Բարգավաճ Հայաստանը սա առաջի օրենքն է, հաջորդ քայլերով բերելու է նորից օրենքով պարտադրի այդ փոխհատուցումները, որպեսզի լինի, և մենք գնում ենք նրան, որ ես ասեցի ժեստը պետք է անենք, Թունյանը ասում է թանկ է նստում, Էժան թող նստի, ով ասում, այսօր արբանյակ ունենք, արբանյակը նայումա, էլ եմ կրկնում, եթե մենք 5,000 դրամ, 7,000 դրամ պետք է տանք, 100-200 դրամի համար չպետք է գնանք, ժլատություն անենք, պետությունը ասի, որ 48 կամ 7% է եղել, սա քաղաքական բնույթի որոշում է, դասական տնտեսագիտական առումով մենք չպետք է վերլուծություններ անենք, սա ասում է, որ պետությունը կանգնած է գյուղացու կողքին, որպեսզի գյուղացին գոտե պնդվի, ամբրապնդվի և իր քայլերը առաջ տանի։ Ավելին ասեմ, պետք է նաև սրա հետևանքով նաև վարկերը սառեցնել, այսինքն սա առաջի քայլ, երկրորդը վարկերը սառեցնել, երրորդը փոխհատուցումներ անել, և չորրորդը ցույց տալ, որ իսկապես պետությունը ստեղծում է այն միջավայրը, որով Հայաստանում գյուղատնտեսությամբ զբաղվելը կարող է արդյունավետ լինի։ Մարդիկ իրենցները գրավիտակա թողում արտագաղթում են, ինչ են քննարկում։ Բարձի, որ սա քաղաքական որոշում է, դասական տնտեսագիտություն չի։ Բերեք այս քաղաքական որոշումը կայացնենք, և ժողովուրդը մեզ և ձեզ անպայման կհարգի։